Ժողովուրդ օրաթերթը գրում է. Երեք հայտնի դարձավ, որ Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը նոր կուսակցություն է հիմնել, նոր ուժ, նոր ստեղծվող կուսակցության համագումարը մայիսի 1-ին է լինելու։ Հայկ Մարությանը դեռ ամիսներ առաջ ավականու անդամի մանդատից զրկվելուց հետո էր հայտարարել, որ չի հեռանալու քաղաքականությունից, պատրաստվում է նոր կուսակցություն հիմնել և մասնակցել առաջիկա խորհրդարանական ընտրություններին։